μέτρο σας. Ας την ακμότωσε και μας η ούγκρα. Ας τώρα βάζω ρόγκρουφ. Երկու հատ բակարդ են ավարտել ենք բարեկարգման աշխատանքները, երկու բակ մասնակենք վերանորոգել և չորսը բակել դեռ ունենք, մրցույթը կայացածա, պետք է վերանորոգվի բակերը։ Զավթաս տարածքները վերադարձվում են բնակիչներին, սարքվում են խաղ հարապարակներին, սարքվում երեխաների համար։ Մեր ամբողջ տերիտորիան մաքրվել է։ Ավելը ձեռներին ավելում են, մաքրում են, զիբիլը ժամանակին տանում են։ Սենց ավելի հարմար են, ժամանակ ոչ մի հարմարություներ չկար։ Հիմա երեխեքներ հանգիստ խաղում են, ամբողջ ասֆալտապատել են, գեղեցիկ սարքել են խոտերով, ամեն ինչով։ Լավն է խաղալու տեղերը, պարապում ենք, ջիմ ենք անում, լավ անցնում էլի։ Երկուազարկսանհինք թվականին արդեն չպարեք արկված բակեր չենք ունենալու։ Շատ էինք սպասել ու սարքել էին ու իմա սաղուր խաղում ենք աստե։ Շատ հրաշալի բաջ են սարդել, ես կողմը խաղում են, են հետևը խաղում են, շատ հրաշալի ապնին իրանք շնորհակալ ենք։ Նորք Մարաշ վարչական շրջանում, ով երեք ծրագիր ունենք, այս դաշտը, որտեղ որ հիմա գտնվում ենք, իրականացվել է վարչական շրջանի և ֆուտբոլի, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի հետ համատեղ բացմանը, շատ ուրախ էին երեխաները։ Նորք Մարաշ վարչական շրջանում հիմնականում մենատներ են, բակային տարածքները մեր մոտ շատ-շատ են, ուղղակի շահառուներն են ավելի քիչ։ Վերցնում ենք առաջնահերթ այն տարածքները, որտեղ որ շատ բնակեցված են։ Եվ նաև հետագայում ուզում եմ հավելեմ, որ ունենք նաև ինչև այս տարվա ավարտը նախատեսվող շների համար նախատեսված զբոսայգի։ Մենք նախատեսել ենք երկու փուլով կառուցել ուրակը, առաջի փուլի աշխատանքները ավարտված են, երկրորդ փուլում նախատեսում ենք դենտրոնախագիծ ունենալ, կանաչապատում ապահովել, քանի որ այս տարածքում արդեն ունենք ոռոգման ջուր և կարող ենք կանաչը զարգացնել։ Առաջում չենք ունեցել կառուցված ուրակայգի, սա նախադեպա, որը շատ է ուրախացրել մեր բնակիչներին։ Շատ գեղեցիկ է, երեկոյան գալիս ենք թաղի ասենք բնակիչներով մի քանիսով, նստում ենք, վայելում ենք։ Կառուցում ենք ստեղ Նորք Մարաշ վարչական շրջանի համար մեծ ուրակ, որտեղ որ ներան խաղասարքեր, արահետներ, գեղեցիկ կամարներ, ջեմուղիներ, նստարաններ և ամենակարևորը շատրվան մեջտեղի հատված։ Բազմաթիվ շրջայցների բնակիչների հետ հանդիպումների արդյունքում է ձևավորվել այս նախագիծը և գաղափարը այս նախագիծը կյանքի կոչելու։ Այստեղ ամենամեծ մեր դժվարությունը որ եղել է, դա ոռոգման համակարգն է եղել, որը որ մեկ այլ ծրագրով մենք մղել ենք ներքևից մինչև 17-րդ փողոց, այդ ծրագիրը դեռևս երկրորդ փուլ ունի, այդ նույն ոռոգման համակարգից նաև օգտվելու է այս ուրակը։ Ես ծնվել եմ, մեծացել եմ Նորք Մարաշում ու շատ շուտվանից սպասում ենք, որ միշտ սենց բարեփոխումներ կլինի, բարեկարգումներ կլինի։ Հիմա շատ ուրախ ենք, որ մեր երեխաները կօգտվեն և իրենց լավ կզգան նման տարածքներում իրենց օրը անցկացնելու համար։ Նորք Մարաշ վարչական շրջանի բնակիչներին համար նախատեսված տարածքները պետք է ծառայեն հենց այդ բնակիչներին, մասնավորապես լինելով կանաչապատ, բարեկարգ։